Ես հասկանում եմ, որ այսօր լրագրողական մեծ հետաքրություն կա տվյալ հարցի հետ կապված պարզաբանումներ ստանալու, սակայն պետք է ձեզ ասեմ, որ գործադիրը այն մարմինը չէ, որ կարող է մեկնաբանել, քանի որ դա կդիտվի դատական իշխանության նկատմամբ միջամտություն, ցավում եմ, բայց այդ ձանագրության հետ կապված հարգելի գործընկերներ, հարգելի լրագրողներ, դուք ինձանից սպասում եք գնահատական, որը ես իմ լրագրությունների շրջանակում իրավասու չեմ գնահատական տալ, և նաև դա կդիտվի միջամտություն դատական իշխանությանը, բուն արդարադատության նախարարությունը ունի իրավասություն կարգապահական վարույթների շրջանակներում տվյալ հարցի հետ կապված միջամտություններ գործել, բայց այս առումով էլ սահմանափակված ենք, քանի որ մենք որպես լիազոր մարմին այս շրջանակներում իրավասություն չունենք։ Դուք կարող եք Ջահանգիրյանին խնդրեմ իմ հարցը լսեք, դուք կարող եք Ջահանգիրյանին կարգապահական վարույթ հարուցել, թե ոչ նախարարությունը։ Չէ, չունի։ ԲԴԽ-ի 3 անդամները մենակ կարող են օրենքով սահմանված կարգով բարձրագույն դատական խորհրդի անդամին կարգապահական պատասխանատվության ենթարկել։ Այսինքն 3 քվորում պետք է լինի, 3 այս բարձրագույն դատական խորհրդի 3 անդամի այն կարող են այս գործընթացը առաջ տանել նախարարություն, որը լիազորություն չունի։ Շնորհակալություն։